Սեսյանը և 73 կիլոգրամ քաշային Մեսրոպ Բադալյանը։ Բարեկամներ, վստահաբար իմաստազուրկ չի լինի Հայաստանի հավաքականի նշանառուներին ներկայացնելը Հարավային Կորեայի Չանգվոն քաղաքում կայանալիք հրաձգության աշխարհի առաջնության նախաշեմին, ինչը, եթե հիշում եք, խոստացել էինք 7 օր առաջ մեր մարզական դիպուկահարների իրական օլիմպիական հեռանկարների հաշվառումով։ Ասիական փորձաքննությունը ռեյտինգային է, անցկացվում է 4 տարին մեկ օլիմպիական ժամանակացույցով ու ըստ այդմ էլ կրկնակի է պարտավորեցրել նորավարտ ընտրական մրցափուլի արդյունքներով Հայաստանի հավաքականում տեղն ապահովագրած զինակիր ասպետների հրաշալի ութնյակին։ Բաբայան եղբայրների ֆենոմենը վերաբացահայտելը համաշխարհային հրաձգության օրակարգում է երկարաժամկետ բարձր արդյունքների միջազգային ինտերնացիոնալ հիմնապաստարկով։ Իսկ ընտանեկան կրակե դիմակայության արձագանքները հարազատ պատերի ներքո Երևանի հրաձգության մանկապատանեկան մարզադպրոցում լսելի են նույնիսկ Արցախում հերոսացող հայ դիրքապահների շփման առաջնագծում։ Մեր ազգային ավանդապահությամբ հարգելով բացառապես տարիքը առաջին ներկայացնում ենք Հրաչիկ Բաբայանին։ Դեռևս կամ արդեն 22 տարեկան է Ռիո դե Ժանեյրոյի օլիմպիական խաղերի մասնակիցը, ով շարունակաբար է վերահաստատում իր միջազգային կարգը Եվրասպարեզներում, իսկ մրցաշրջան 2018-ի Անդրանիկ պատասխանատու մեկնարկում Մյունխենի աշխարհի գավաթխաղարկությունում լավագույն արդյունքը պատմավավերագրեց հայաստանցիներից։ Չեմպիոնաստեղծ մարզիչ Անդրանիկ Այվազյանի անվանի սանի միակ խոցելի կողմը թերևս տակավին մանկապատանեկան հասակից կրտսեր եղբորը տանուլ տալու էքստրեմալ սովորությունն է տեղական նշանակության ստուգամրցումներում, բայց ամեն ինչ տեղն է ընկնում միջազգային կրակագծերում անցկացվող մեծահասակների ու երիտասարդների տարանջատող առաջնություններում։ Այդպես կլինի նաև սկզնապես հիշատակված Չանգվոնի աշխարհի առաջնությունում, որտեղ միջազգային ֆեդերացիայի կանոնակարգով օլիմպիական Տոկիոյի ուղեգիր կառանձնաշնորհվի հրացանակիրների առաջին հնգյակին։ 6 տարով է հաշվում Բաբայան եղբայրների տարիքային տարբերությունը, բայց անհամեմատ մեծ է Հրաչիկի մարտահրավեր նետելու 15-ամյա հայկի մեծագործության ժամանակացույցը։ Բաբայան կրտսերի ձեռքն իսկապես չի դողում տեղական մրցումներում հարազատ եղբորը գլխի կոր թողնելիս։ Սույն ելակետով կարելի է մասնագիտական եզրահանգման գալ առայն, որ հայկի մրցունակ հաղթաթուղթն էլ փոխադարձաբար Հրաչիկի մեծավայել ներկայության վարպետությունը անընդհատ կատարելագործելու ընտանեկան գտնված երջանկությունն է։ Բուենոս Այրեսի որակադրոշմով պատանիների օլիմպիադայի հերթապահ ուղեգիրը սեփականը շնորած Հայկ Բաբայանն այսօր խորհրդանշում է չեմպիոնական ներուժով հրաձգության հայկական դպրոցի ոսկե ապագան ու սրանով էլ թերևս ամեն ինչ ասված է։ Նաև 15-ամյա Ալլա Պողոսյանով է զորեղ, վաղ երիտասարդական հենակետով ու տարիք չճանաչող Հայաստանի երաշերտ հավաքականը։ Ի դեպ, մասնագետները հենց վաստակաշատ մարզիչ Անդրանիկ Այվազյանի սանուհի Ալլայի մեջ են տեսնում մեր ապագա չեմպիոնուհուն։ Աղջնակի աստղային ուղեցի լուսավորում է վազող թիրախ մրցաձևում մեզանում անգերազանցելի մեծահասակների Եվրոպայի փոխ-չեմպիոնուհի Լիլիթ Մկրտչյանի առաջնորդող օրինակը։ 22-ամյա գեղուհին բրենդային դեմքերից է ոչ միայն հին աշխարհամասում, այլև մարտնչող Արցախի խաղաղապահ սպորտային քարտեզին։ Լիլիթ, ներիր, որ խանգարում եմ, փորձեմ փոքրինչ խանգարեմ քեզ։ Գեղեցկուհի, ես քիչ առաջ Արմենակ Գալուանից տեղեկացա, որ փոխվել է զենքդ։ Եվ ինչ, կարելի է մտածել, որ այսուհետ արդյունքները ավելի լավ պիտի լինեն, թե ոչ։ Բնականաբար փոխել է զենքը, անկախ քեզանից, դու ինքդ քեզ քո մեջ ներշնչում ես, որ ինքը քեզ ավելի ուժեղ արդյունք է տալու, հա, ու երբ որ օրինակ մեքենային վերեմ, քո մեքենան ավելի լավն է, քեզ ավելի հարմարավետ ես գում, այս դեպքում էլ զենքը թե լավն է, քեզ ավելի հարմարավետ է, չնայած որ պետք է հարմարվես նաև իրեն։ Ոգինչ անսովորություն մնում է իհարկե։ Սկզբնական շրջանում այո, բայց հետո արդեն ինքը իր է, դու ինքդ ես հարմարվեցնում ինքդ քեզ, ու արդեն սովորել եմ համարյա։ Խնդրում եմ, հարմարեցրու քեզ այս զենքը և միշտ գիտցիր, որ քեզանից սպասում ենք լուրջ արդյունքներ։ Անպայման։ Մարշական խորհրդի որոշմամբ վազող թիրախ մրցաձևի անհատական մրցումներին մասնակցող Լիլիթից բացի այս անգամ աշխարհի երիտասարդական առաջնությունում Հայաստանը կունենա նաև 3 հոկանոց աղջիկների թիմ։ Անհատապես այս նույն մրցաձևում աշխարհի առաջնությանը կմասնակցի նաև հավաքականում Լիլիթ Մկրտչյանի ամրապին տիկունք, նույնպես շարժական թիրախի 10-անոց սրտերը արիաբար խոցող Հովհաննես Մարգարյանը։
19-ամյա Գյումրեցի հրացանակիրը ընթացիկ տարվա երիտասարդների Եվրոպայի առաջնության բրոնզե մրցանակակիրն է եւ ավելի ազնիվ զուլվածքի մեդալ նվաճելու իրատեսական երազանքն է պայպայում Չանգ Վոնի համաժողովում։ Ցավոք, մեր նկարանման օրը Հովհաննես Մարկարյանը հարգելի պատճառով բացակայում էր մարզումներից։ Այդ օրը բացակայում էր նաեւ Հայաստանի հավաքականի ընդգծված առաջատարներին ցանկացած պահի համարժեք փոխարինելու պատրաստ ատրճանակով զինավարժություններում միջազգային մեծանունով Ռուբիկոնային 30-ը բոլորած Նորայր Առաքելյանը եւ վերջապես աննահանջ համառությամբ Էլմիրա Կարապետյանը։ Ինչ վերաբերում է հրաձգարանի 50 մետրանոց բացօթյա հատվածում բոլորի մեջ մենակ կրակող Զավեն Իգիթյանին, ապա փամփուշտները չեն հերիքում պատվախնդիր ասպետին՝ թիմակիցներին միանալու միջազգային պաշտոնամրցումներում։ Անկախ դրանից մարզիչ հոր Խորեն Իգիթյանի ղեկավարությամբ Զավենը շարունակում է անտրտունջ մարզումները վարպետություն կատարելագործելու ճանապարհին։ Նյութատեխնիկական պրոբլեմաշարի անուրախ համապատկերի գույները խտացնում է մարզաձևի հայկական խոհանոցի աղքատիկ տեսականուն քաջատեղյակ բարձրակարգ մասնագետը։ Պարոն Նիկողոսյան, շատ հաճելի է, ամենայն դեպս առաջին տպարությունն այնպիսին է, որ այս հագեցած մարզումները շատ հստակ ու հարթ են ընթանում, և նորից եմ կրկնում, առաջին տպարությունն այնպիսին է, որ կարծես ամեն ինչ նորմալ է, և մեր հավաքականի համար չկան խանգարող հանգամանքներ աշխարհի առաջնությունում հաջող հանդես գալու և ընդհանրապես նախապատրաստական ընթացքը լավ անցկացնելու համար։ Պարոն Վարսեղյան, դուք փառք Աստծո գիտեք հրաձգությունը ինչ մարզաձև է, շատ եք շփվել վերջի տարիներին, արդյունքներ ունենք ճիշտ է, բայց քանի գնում հետ են գնում, ինչի պատճառը ասեմ։ Ուրեմն վերջին անգամ այս մարզադպրոցը, որը պատկանում է սպորտի նախարարությանը, փամփուշտը ձեռք բերել 2 տարի առաջ, դուք պատկերացնում եք 120 հոգի ունեցող մարզադպրոցը 2 տարի առաջ փամփուշտ ձեռք բերի մոտ 700,000-ի չափ, 700,000 հատ, ընդամենը հատիկներ են դրանք, դրանով մենք ուզում ենք զարգացնենք հրաձգության ձևը ու ընդգրկենք հավաքական, իմ գլխավոր հույսը հավաքականի համալրելու այս դպրոցն է, բայց ավաղ դպրոցը չունի ներկապային փամփուշտներ, այդ տվյալ պատճառով համալրում չի կատարում, մարզիչները չեն կարողանում ընդգրկեն նոր մարզիկների, որոնք կարողանան մարզվեն, պատճառը փամփուշտի պակասն է։ Այլ կերպ ասած, փաստորեն հերթափոխ թվում է չի պատրաստում ինչը։ Ներկապահին կա, իբր կա, չեն կարողանում հավաքեն, հերթափոխը, ես ասում եմ, կարող է վաղը մյուս օրը մենք հետ ընգնենք մի քանի տարի, իսկ մեզ ձեռ չի տալիս, մի քանի տարի հետ ընգնել, նորից զրոյից պետք է հավաքենք ու արդյունք են պահանջում մեզանից, նու գլխավոր ինձանից են պահանջում, դե գլխավոր մարզիչն ես, իսկ ինչի արդյունք չկա, դե բացատրում եմ, թե ինչի չկա, ուրեմն այս դպրոցը չունի փամփուշտ, Փառք Աստծո զենքով զինամթերքով ապահոված է, հավաքականը ապահոված է զենքով զինամթերքով, Փառք Աստծո ֆեդերացիայի նախագահան ձեռք է բերել այնքան փամփուշտ, որ մենք հնարավորություն ունենք նորմալ պարապմունքներ անելու, բայց երիտասարդները չեն կարողանում ռեալ մարզումներ անցկացնել։ Մեկ էլ խնդիր ունենք, համալրող մարզիկներ չեն տալիս մեզ, ոչ Գյումրին, ոչ կրթության գիտության նախարարությունը, Գյումրին ոչինչ չունի։